Այսօր Առնուլա թվականը հյուրընկալվել է երգիչ Արսեն Գրիգորյանի ստուդիայում։ Արսեն, շնորհակալ եմ մեզ ձեզ մոտ ընդունելու համար և ժամանակ տրամադրելու։ Նախ կուզենայի խոսենք ձեր ստեղծագործական գործունեության մասին, ինչ փորում եք այսօր, ինչ երգեր եք պատրաստել ներկայացնելու ձեր երկրպագուներին։ Շնորհակալություն նախ, ես եմ շնորհակալ ինձ հիշելու, ինձ անդրադառնալու համար։ Երկար ժամանակ նոր ստեղծագործություն չներկայացնել ասածը ինձ համար հարաբերական է։ Օրինակ, տեսա Օլովակ վերջին անգամ ներկայացել եմ մի տարի առաջ։ Դա երկարն է։ Դե հիմա ռիթմը այնպիսին է, որ ամիսը 1-2 շաբաթ։ Տեսա Օլովակը եղել է իրարով կոչվող ռոմանտիկ երգը, դրանից հետո տեսա Օլովակ, քանի որ ես այդ գոնկայի շոու բիզնեսի դուրս եմ, կամ դուրս եմ մնացել, կամ դուրս եմ ինձ պահել ինքս, շատ շուշուտ չեմ անում տեսահոլովակներ, բայց դա չի նշանակում, որ ես չեմ ստեղծագործում։ Եթե հիմա զննենք իմ հետևում գտնվող կոմպյուտերը, դուք լիքը նոր երգեր եք լսելու, մինիմում 20 հատ, որը ոչ մեկ չի լսել դեռ։ Պարզապես չեմ սիրում եմ, որ նկարներով դնում են, ես ինքս ունեմ իմ YouTube-յան էջի վրա նկարներով և չեմ կարող շատ տեսահոլովակ նկարել, քանի որ մեզ ծախսերի հետ է կապված, այդ պատճառով է ինձ թվում ամեն ինչ, և ամենամեծ պատճառը իմ դպրոցն է, դպրոց, որը որ ես շատ սիրում եմ, դպրոց, որին ես նվիրել եմ իմ կյանքի վերջի 5 տարիները, եթե տոկոսային հարաբերությամբ դնենք, ուրեմն 95-ը 5-ի, 5-ը ինձ, 95-ը իրենց։ Պարզապես այդ ժամանակ այնքան շատ է իրենց վրա ծախսվում, քանի որ ես մենակ դպրոցի տնորեն ու դասատուն չեմ, ես այդ դպրոցի և տնորենն եմ, և դասատուն եմ, և հնչյունային ռեժիսորն եմ, և էդիտ անողն եմ, և սաունդ ինժիներն եմ, այսինքն միքս մաստերինգի, ամեն ինչն եմ։ Իսկ երբ որ դու այդ ամեն ինչը հանձնես առնում անելու, էլ երբ անես, բայց ի ուրախություն իմ երկրպագուների և ինձ որպես արտիստ, ես ժամանակ գտա և վերջին մի քանի ամսում արդեն 5-րդ գործն եմ անում։ Մենք վերջացրեցինք իմ Հարսիկ ես կոչվող նոր երգը, մեր Հարսիկների գովք որպես, իմ սրտով քաղաք երգ նվիրված մեր Երևանին, որի տեսահոլովակը նկարվեց օրեր առաջ, դու կոչվող թեթև տենց բան երգը բոլոր նոր զույգերի համար, հիմա հենց հիմա Միացյալ Նահանգներում աշխատվում է նոր երգի վրա, որ տենց ավելի պարային ռիթմիկ բաների մեջ է, և մի երգ, որը իմ դասականներից է, Սպասումներ, որը ժամանակին գրել եմ իմ լավ ընկեր Լուսահոգի արդեն դարձած Սամվել Սահակյանի համար Միացյալ Նահանգներում, և հիմա ես եմ երգելու, տենց մի քանի երգ կա, և կան երգեր, որոնք որ վաղուցվանց պատրաստ են, և ժամանակա պետք, որ ամեն մեկը ճիշտ ժամանակին, չգիտեմ հիմա նկարով կլնի, ինչով կլնի, գոնե մարդկանց ցույց տանք, ինչքան հնարավոր է, այն որ ասում ոչ մի բան պատական չի լինում, այս պայդրությամբ վերջին իմ տեսահոլովակը պետք է լիներ իմ քաղաքի նվիրված երգ, դա շատ պատական ստացվեց, որ հենց այդ երգը ընտրվեց, երգ, որը ես շատ սիրել եմ, գրել ենք Ավետի հետ Բարսեգյան համատեղ, ինքը տեքստը, ես երաժշտությունը գործիքավորում եմ, Կարեն Ամյանի հետ վերջի տարիների իմ միակ ռեժիսորի հետ նկարեցինք տեսահոլովակը, իմ դպրոցի երեխաներով, այնպես ավտոբուսով, այն ուրախ ավտոբուս կայլ է անվանել այդ քաղաքապետանի, որ ամբողջ քաղաքով երգելով պտտվել են կոնցերտներին բարև տալով, ինչպես կա տեքստի մեջ, և ամեն կադրի ժամանակ, որ ես գրկում եմ քաղաքը վերևից, սկսում էի ուրիշ աչքերով նայել քաղաքին ու ասելով, որ շատ ցավոտ է, որ թեկուս կարճ կամ երկար ժամանակով, որտեղ ոչ մեկ երբեք ոչինչ չի կարող ասել, դու գնալու ես ստեղից։ Հիմա նկարեցինք տեսահոլովակը, շատ կարճ ժամանակ հետո այն կլինի եթերում, ինտերնետի իմ YouTube-յան ալիքի վրա և տարբեր հեռուստաընկերությունների եթերում, այնպես որ կդիտեք, կարծում եմ սիրուն գործ ենք արել, մեր քաղաքի նվիրված երևս մեկ գեղեցիկ երգ, որը կոչվում է «Իմ սրտով քաղաք»։ Ձեզ ստվերում զգում եք, այսինքն այսօր հայկական շոու բիզնեսում կան արտիստներ, ովքեր պարբերաբար տեսահոլովակներ են նկարահանում, հիթեր են հանում և երգերը ստեղծում են այնպիսին, որոնք կոմերցիոն լինեն, այսինքն կոնկրետ գումար աշխատելու նպատակով, այ ձեր երգերը ոչ այնքան կոմերցիոն են, այսինքն չեն կարող հարսանիքներին, գնունքներին, ծնունդներին, ինչպես այսօր շատերն են անում, հնչել, հա, այ սա ձեզ չի խանգարում։
Դե հիմա նայեք, այդ հարսիկ էս երգը բոլոր ամբողջովին կոմերցիոն նպատակով է ստեղծած։ Դու կոչվող երգը, որի մասին քիչ առաջ խոսեցի, կոմերցիոն նպատակով է ստեղծած։ Այն որ Միացյալ Նահանգներում խոսեցի կոմերցիոն, այդ բոլորը մի հատ բլոկ է շոուի, որը որ ստեղծված է կոմերցիոն նպատակով։ Իհարկե հոգևորը դա առաջին տեղում է, մենք կարողացել ենք այդ ոսկե միջինը գտնենք։ Իսկ իմ երգերի այսօրվա առիթներին չհամապատասխան, այնպես բան չկա, եթե իրարով երգը լսեք, ինքը լրիվ հարսանեկան առաջին պարա, first dance, պարզապես, բայց ես շատ հաճախ չենք տեսնում, այո, նայեք, հիմա այս YouTube-ները որ եղան, ամեն ինչ փոխվեց, մարդիկ սկսեցին կարևորել view-ները, երգը, օրինակ հենց այդ իրարով երգը, իմ կարծիքով ինքը շատ սիրուն երգա շատ, Կարեն Մուսեվակտենն են սիրուն գործիքավորել են, Արսեն Բարսեմյանը ձայնագրել, պարզապես չգիտեմ ինչի չաշխատեց, այսօր նենց բաներ են աշխատում, որ մազերդ բիզբիզական, չաշխատեց, թե միգուցե այդ ռեկլամները, որ դնում են YouTube-ների վրա, պետք էր դնել, որ ես երբեք չեմ անում դաս բանը, չգիտեմ ձևերը հեչ, 6-8 տարբերակներն են, դե 6-8-ը դա, 6-8-ը ախր այդ 6-8-ից պետք չէ այդքան կարճել, լավ ամեն ինչի մեջ կա լավն ու վատը, հիմա օրեր օրերը երգը ֆենոմենալ երգա, փոքր երեխուց մանկապարտեզի մինչև շատ լուրջ խոր հայացներով մարդիկ լսում ու երգում են այդ երգը, 6-8-ը, պտի 6-8-ի մեջ է կա լավը, ամեն ռիթմիկ պատկերների մեջ կա լավ ու վատը, գիտեք հիմա մենք փորձում ենք այդ ամեն ինչի մեջի լավը անենք, ուղղակի այս ընենց դրամանակաշրջանում ենք ապրում, որ չես իմանում ինչ կաշխատի, պտի անես սպասես արձագանքի հետա։ Այսօրվա երիտասարդների մեջ և ձեր նախկին, ձեր սերունդի ներկայացուցիչների մեջ ի՞նչ տարբերություն եք տեսնում։ Մեծ, որակի մեծ տարբերություն, որը երբեք չի կրկնվել, որտեղ մենք ուրիշ սերունդ ենք, մենք շատ լավն ենք եղել, մենք ունեցել ենք դպրոց, մեզ դա սիրակել է Արտուր Գրիգորյանը, ի տարբերություն այսօրվա սերունդի, դա մենակ երկիշ լինելու մասին չի խոսքս, բեմի կուլտուրայի խոսքից բռնած, դիրքով հայացքով վերջացած, դու պետք է մեջքով ճիշտ կանգնես անգամ հանդիսատեսին, դա տարիների փորձ է, դա երգի թատրոնի բեմն է, դա երգի թատրոնի մեր անկում գիշերների փորձն է, մենակ լավ երգելով չի, դու պետք է ճիշտ խոսես, դու պետք է այնպես խոսես, այնպես քեզ պահես, որ քեզ սիրեն, մենակ երգելով չեն սիրում։ Այ ժամանակի հետ, ժամանակի թրենդների հետ համընթաց քայլեր ձեզ ստացվում է կամ դուք ձգտում եք, այսօր շատ երիտասարդներ 1-2 երգով, քավեր տարբերակներով կարողանում են հայտնիություն ձեռք բերել և ձեզանից էլ ավելի հայտնի լինել, ֆինանսապես ավելի կայուն լինել, ավելի շատ հրավերներ ստանալ։ Գիտեք ինձ համար այսպես է, պետք է ճիշտ ժամանակին հայտնվել ճիշտ վայրում և պետք է քո ձեռք բերումը, որ դու ունեցել ես, պահել, պահել է ամենադժվարն է, քան հայտնվել ու դառնալը, պահելն է դժվար, ես ժամանակակից տրենդների հետ չկայլեցի, իհարկե հիմա այլ գործիքավորումը, ոչ մի բանի համար ես իմ կյանքում չեմ ափսոսում, ես ամեն ինչ արել եմ ինձ ոնց որ պետք էր արվեր, ես հոգով բիզնեսմեն չեմ, ես ամեն ինչ բջիջով արվեստագետ եմ, միգուցե դա ինձ խանգարել այդ կոմերցիոն նպատակների շուրջ, ես ունեմ սերնետա, ես ունեմ անվերնագիր, որոնք ես վստահ եմ միշտ մարդիկ սիրելու են, թող ներեն ինձ բոլորը անհամեստության համար, բայց ապրիր միշտ պարզ երգը չես կարա այսօրվա սերնդի Արսեն Շուշան Պետրոսյանի թիթեռի կյանք ունեցող երգերի հետ համեմատես, դրանք միշտ մնալու են, դրանք դասականներ են դառնալու վաղվա սերունդների համար, ես դրան վստահ եմ, դե թող այսօր տենց երգեր գրվեն, թող գրեն, ես էլ ուրախանամ, այն օրը լավ երգ եմ լսել, ուրախացնեմ։ Ո՞ր երգը։ Իմ գործընկեր Ռիչարդ Մադլենյանը ունի լեյբլ, Մադլենյան լեյբլ, մի նոր աղջիկ էր, լավ կոչվող երգեր, Մոհա անունը չեմ հիշում, կա ստեղ YouTube-ից մեր, ստորի արեցի մեջի վրա, շնորհավորեցի, շատ սիրուն երգ, շատ սիրուն արած երգ։ Այ շատ են քննադատում մեր նոր երգիչներին, հա, որ երգի բարերը լավ չի, կոմպոզիտորները չեն կարողանում
aveli imastaliți երկեր գրել, երաժշտությունը անընդհատ կրկնվում է, անընդհատ դեպի թուրքական ելևէջներն են գնում։ Դա նոր չի, դա մեր ժամանակ, մեզնից առաջ, մեզնից հետո, իրանցից հետո միշտ լինելու է այդ թեման։ Կան լավ ու վատ երգեր, կան լավ ու վատ գործիքաներ, ձայնագրություններ, տեսալովակներ, լավ երգ շահում այն ժամանակ, երբ որ ասենք ոնց եք վերաբերվում, որ զինվորի մասին հայրենասիրական երգը հնչի թուրք-ադրբեջանական ելևէջներով։ Շատ վատ, շատ վատ։ Նախ զինվորի մասին երգը պետք է երգ կոչվածից ավելին լինի, դա պետք է լուրջ կտավային ստեղծագործություն լինի, ես էդ էլ կարող եմ գլուխ գովալ ասել, որ ես ունեմ տենց երգեր, ես գրել եմ կարոտի նռնենի երգի նման երգ, ես գրել եմ աչքերս փակեմ, որ իմ սանը հիմա երգելու է իր եղբոր համար, որը էլի մեր հերոսներից է, դրանք պետքա բոլոր երգերից լավը լինեն, արժեք պտի ունենան իրենց մեջ։ Նշեցիք, որ ձեր սերունդը յուրահատուկ էր հայկական շոու բիզնեսում, հայկական երգարվեստի պատմության մեջ, Արթուր Գրիգորիչի ընդհանուր դպրոցը, 44-օրյա պատերազմից հետո շատ չանցած ունեցանք ցավալի կորուստներ, նախ Հայկոն բոլորի սիրելի մահացավ, այնուհետև կար ժամանականց Արթուր Գրիգորիչը։ Այս հարվածները ձեզ համար ինչպես ընդունվեցին, ինչպես ընկալվեցին, դուք ինչպես հաղթահարեցիք։ Էմոցիոնալ մասը մի պահ թողենք մի կողմ։ Նրանք մարդիկ էին, որ ես ազգին շատ դեռ պետք էին։ Անգամ Արթուր Գրիգորյանը իր այդքան ապրած կյանքով մեկա ինքը ստեղծագործմեր, ինքը նենց երկ վերջին շրջանում ստեղծեց, որ դարավ ոնց որ դարավ Հայաստանի հիմնը, բանը, ոնց էր վերնագիր, չէ, Սկյանք ու կռիվը, որ դարավ աղոտք երկ, ինքը դեռ շատ, ես վստահ եմ էլի տենց երկեր կստեղծեր, ինքը շատ պետք էր այսօրվա սերնդինել, Հայկոյի մասին խոսք չունեմ, դա ամենացավոտ կորուստներ բոլորիս, այդքան տակավին երիտասարդ ու ստեղծագործող մարդ, ամեն գործը մեկը մեկից լավը մանավանդ կինոյի ասպարեզում։ Ես ափսոսում եմ նախ որպես երևանցի լավ տղա, հլը ընկեր, բան, թողենք մի կում, որպես երևանցի լավ տղա գնաց, որ պետք չէր, ինքը պետք էր շատ, այս քաղաքի գույներից էր, լավ արվեստագետ գնաց, որ իր տեղը բացա մնալու, այն որ ասում է, սենց խոսք կա, չէ, որ ասում են, անփոխանելի մարդ չկա, չէ, կան, հաստատ կան տենց մարդիկ ամեն օր չեն ծնվում։ Եվ ոչ միայն իրենք, ես էլի շատ ընկերներ կորցրեցի այդ COVID-ի պատճառով, պատերազմի պատճառով, որոնց համար շատ ցավում եմ, ափսոսում։ Ես կուզենայի իմ փոքր ավելի հիշողությունների գիտնասնենք, այ Արթուր Գրիգորիչի հետ կապված ի՞նչ հիշողություններ ունեք, վերջին անգամ երբ եք իր հետ զրուցել, ի՞նչ զրույց եք ունեցել, ի՞նչ խորհուրդներ է տվել։ Սոնա Ռուբենյանի հարսանիքին եմ տեսել, արդեն չէր կարող խոսել, որտեղ կոկորդը լավ չէր, դրանից առաջ մենք երկար ժամանակ չենք շփվել։ Ինչու՞։ Տենց է ստացվել կյանքը, մենք ամեն մեկս մեր գործին ենք եղել, բայց դա ընդհանրապես կապ չունի, ինքը միշտ մնալու է իմ մայստրոն, ինքը իմ համար իմ աշխատանքի տարիների երգիթատրոնում ինձ հոր նման մեկն է եղել, ես այդ 5 տարին իմ հորս ավելի քիչ եմ տեսել, քան իրենց, ամբողջ աշխարհը մանանք եկել իրար հետ, ինքը իմ ավակ ընկերն է եղել, իմ ուսուցիչն է եղել, հակադրությունները, տրամադրությունները երբեւե եղել։ Միշտ պետք է լինի մարդկանց մեջ, մենք տարբեր մարդիկ ենք, տարբեր մտածելակերպի, տարբեր բաներ կարող ենք ընդունել, ընդհանուր բաներ ունենալ և չունենալ, դա յուրաքանչյուրս ենք իրար, նույն ընտանիքում ապրող մարդիկ։ Իսկ Հայկոյի հետ կապված, Հայկոն ավելի, Հայկոն իմ ընկերն է եղել, մենք այնքան բան ենք, նույն նավի մեջ 20 տարի գնացել ենք, այնքան բան ենք տեսել, չգիտեմ, նրանը ուրիշ է, ափսոսում եմ, շատ եմ ափսոսում, Հայկոյի հետ էլ վերջի տարիները շատ քիչ ենք տեսել իրար, բայց այսքան հարաբերությունների թեմա չի եղել, դա պարզապես այսօր կյանքը նենց է ստացվել,
Amen mart ira gortsina, tenaluts urakhanum enk irar, bayts tens shat amen or chenk shpvum. Amenayn depes shat tsavalia, vortev iskapes mets kyank unen kaprats irar et. Sirel enk irar, entunel enk ink inz yes iran. Irar entaniki martik enk yegel. Ira mamayi amar yes ira tagunaman meknem. Nuynel im entanikum ink. Aisor inch kuzeneik, yete hnaravorutyun linel Haykoyin asel. Vor ce castrel a selit când a nuit anoroc? Ce am carog a sel, șat baner. Șat, șat baner. Șat e muzel când a nuit anoroc el a sel, baiți în stul ce am tăvel. Chichitem. Martic șat tarberen. Irens mătațe la kerpov. Absusum, am șat, am absusum. Care ar cel nered bană? Baiți. Amen în 5 linii, nu mă urăm piti liner. Ce chitem? Țavot bane casă. Vorbe să încher, uachi, vorbe să încher ca să-i haic. Hele mea tari sens na ele. Ce n-ați iranit una încă mai clică ban să o urelu. Încă aveli ieri car chiar încher, apre ira prați chiar în cof car ar să o urasner ancam. Paiți să amen mai căs merge, vă venc naime mes chiar în Kiev, car o venc irar hort nerovocnel. Și una că l-a fost avut temana, e ca rasul ce o să ia poate razma. Zer, zer în tanichi, arha să reac zer vrea, inci het că tocai, stuc inci pe sahtare, zic că ai deja vrea. Ce o să ia poate razma, e jama, n-ac merne lui Semporțe, uite, vezi, șa țana COVID-e munețe. Ești ce țahoga. Is COVID-e, COVID-i hamar, ce țahog martu tocere, love steak-i misa. Tank steak-i misa. Ես չէի կարում շնչեի, հազիվ էի շնչում, մի կերպով շնչում, մի խոսքով փրկվել եմ, ու այդ օրերին ժամը մեկ, որ լուրերն ես նայում, ու այդ անունները կարդալը, ու հիշում ես, որ դու ունես այդ ժամանակ 9 տարեկան երեխա, որ այնքան արագ է մեծանում, այնքան արագ են թռնում տարիները, ու ասում ես, ինչ են ապրում այդ մարդիկ, ում երեխեքը հենց հիմա պատերազմում են, ու ինչ են ապրում այդ մարդիկ, որ հենց հիմա կարդացին իրենց երեխեքի անունները. Դա ահավոր է, ահավոր, երբ որ դու ուղղակի ուժ չունես, չես կարող ոչինչ փոխես, չես կարող, քեզ կանչում են պատերազմ, դու վատ առողջ ես, չես կարող գնաս, շատ մարդկանցից էլ դուխով ավելի ցածր ես, չես կարող գնալ, որտեվ ստեղ վրետ մի ընտանիք կա, որոնց դու պիտի մեծացնես, պահես, ուր գնաս. Ասում են եկեք շուշին պահեք, բայի մեր երեխեքին ով պահի, մեկա ոչ մեկ չի պահելու, վստահ, չգիտեմ, շատ ցավալի էր այդ օրը, ահավոր էր. Պատերազմը չի դադարել, շարունակվում է բոլորովին այլ կոնտեքստով, հիմա ինչ եք ապրում, ինչ եք զգում, ինչ անհանգստություններ ունեք? Գիտեք, ես շատ եմ սիրում իմ քաղաքը, իմ երկիրը, մենք ունենք օրնված երկիր, մեր միակ վատ բանը, որ մեր տարածաշրջանն է վատը, մենք երկու կողմից թշնամիների մեջ ենք, այն թշնամին, որ գալի ժպիտով մեր իրանց է դիվանագետը, մեր դիվանագետին իրար բարևում են ժպիտով, ժպտում են բան, դա այնքան հարաբերական է, մեկը իրանք ատում են մեզ, մենք ատում ենք իրենց, ոչ մենք ենք կյանքում փոխվելու, ոչ իրենք, իրենց համար աշխարհում ամենավատ ազգը հայ ազգն է, մեր համար մեկ թշնամիները հավերժ, ինչ սերունդ ուզում է փոխվի, մնալու են իրենք, իհարկե սերունդների փոխվելու է դոզան էլ կպակասի ատելության, բայց մեկը մենք մնալու ենք հավերժ թշնամիներ, պարզապես հասկանալով, գնահատելով սիտուացիան ունենք այն ինչ ունենք, հարմարվելով պետք է ճիշտ ելքեր գտնվի, ճիշտ դոզայով հարևանություն անելու, առևտրային շուկան զարգացնելու, որ մեր երկրի տնտեսական աճը լավը լինի, որ մարդիկ ուզենան ապրեն մեր երկրում. Ես հիմա այնքան ցավ եմ ապրում, ուրախանում եմ, որ շատ տուրիստ կա մեր քաղաքում, շատ ուրախ եմ, թող գան ծախսեն, բայց տխրում եմ, երբ որ այլ ազգիները գալիս արդեն տնավորվում են ստեղ, ես չեմ ուզում մեր երկրը մոնոտոն լինի, թող շատ բազմազգ երկիր լինի և քաղաքացիներ լինեն մեր ազգում, բայց մենք վաճառում ենք մեր տները, ռուսները գալիս առնում են, վաղը չգիտես նրանք ում են վաճառելու ու ինչ թուրքեր կգան ստեղ կապրում, չէի ուզենա տենց լիներ, բայց հլը որ տենցա գնում ոնց որ. Մի
մեղավորներ փնտրում եք ինքներդ։ Մեր ինձից բռնածս, ինձնից բռնած բոլորս մեղավոր ենք։ Ամ բոլորս ամեն ինչում մեղավոր ենք։ Չենք կարող չլինել մեղավոր։ Ձեր շատ գործընկերներ հատկապես պատերազմից հետո բռնեցին արտագաղթի ճանապարհը, մասնավորապես հաստատվեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ դա շարունակվում է։ Մա ասեմ ձեզ։ Ուրիշ տեղ չկա հաստատվելու։ Հիմա ես գնամ Ֆրանսիա, ինչ անեմ։ Անտեղի համայնքը ծրված է։ Անտեղ չկան հայկական ռեստորաններ։ Անտեղ չկան մեծ հայկական առիթներ, անտեղ չկան հայկական TV-ներ, ռադիոներ, դպրոցներ, հա, ասենք թե Ալֆովիլ քաղաքում կա մի հատ ռադիո Այփ կամ ես իմիջ քաղաք Լիոնում էլ կա ռադիո, ոնց էր կոչվում, հայկական էլի ռադիո։ Այդ քիչ է գործունեություն վարելու համար, քիչ է։ Քեզ պետք կան ստեղ, որը քեզ Հայաստանը էլի դառնում, հիշեցնում, որտեվ ինչքան ստեղ են ապրում, երկու անգամ ավել ընդեղ են ապրում։ Այսինքն դու կարող ես էլի նույն ձև քո գործունեությունը տանել, սերունդ դաստիարակել, մեծացնել, դու զբաղվել քո երաշխիքով։ Դա միայն Ամերիկան է։ Այսինքն Ամերիկան չէ, Կալիֆոռնիան, կոնկրետ LA-ը, Լոս Անջելեսը։ Իր բոլոր փոքրիկ քաղաքներով, Գլենդել, Բուրբանկ, ես շատ գիտեմ ինչ։ Հասկանում եք, դրա համար էլ մարդիկ գնացել են այնտեղ։ Հնարավոր է, որ դուք նույնպես բռնեք այդ ճանապարհը։ Ես ձեզ այդ հարցը չտալ։ Դա իմ համար շատ ցավոտ թեմա է։ Այո, ես էլ եմ գնում։ Դուք մինչև այս ծրագիրը դնեք ձեր էջ, կարող ես արդեն ընդեղ լինեմ։ Շատ ցավոտ թեմա, որովհետև ես էլ եմ ասում, վերջի 5 տարիները ես ներ եմ դրել իմ դպրոցի վրա, հիմա իմ դպրոցը չի փակվելու, իմ դպրոցը շարունակելու է իր բուրըն աշխատանքը, էլ ավելի ուժեղ, քան մինչև հիմա եղել։ Որովհետև իմ համար պրոգրեսը դա ամենակարևոր բանն է։ Ամեն տարի հունիսին մեր համերգը պետք է ավելի լավը լինի, քան նախորդը։ Ամեն մեր տեսահոլովակը ավելի լավը պետք է լինի, քան նախորդը։ Ամեն մեր երեխա այս մի անցած համերգից հետո ավելի լավ պետք է երգի, քան նախորդին։ Ես գնում եմ ընդեղ ընդեղի սերունդ մեծացնելու համար, ես գնում եմ ընդեղ ընդեղի երեխեքին աճեցնելու ու դաստիարակելու համար հայկական երաժշտությունը։ Ես ընդեղ ներկայացնելու եմ Grand Stage Dance դպրոց ստուդիան, որը ինձ հրավիրում է երկարատև աշխատանքի։ Դա չի նշանակում, որ ես վերջնական հաստատվում եմ ընդեղ, բայց դեռ հիմա գնում եմ։ Բայց ես գնում եմ սպիտակ ճանապարհով, ամեն օր ես կարող եմ հետ գալ ու գնալ։ Այսինքն իմ դպրոցը ստեղ շարունակելու է իր գործունեությունը։ Փառք Աստծուն, ես ունեմ իմ դպրոցում Երևանի լավագույն դասատուներից մեկին, մատեի վրա հաշված։ Ամենալավ դասատուներից մեկին, ամենալավ տնօրեններից մեկին, ու ես ընդեղից շատ գործ եմ անելու։ Օրինակ սեպտեմբերին մենք ունենալու ենք երգ, որը կոչվում է Իմ Երևան տեսահոլովակով, որի պրեմիերան արեցինք մեր համերգին, դուք շուտով կտեսնեք համերգի վերսիայով։ Այդ օրինակ եմ բերում ընդհանրապես։ Այսքան աշխատանքները միշտ տարվելու են, քանի որ մենք 3-րդ հազարամյակում ենք գտնում ինտերնետային դարում։ Միշտ ես իմ նպատակը այն է, որ ընդեղի երեխեքին, ստեղի երեխեքին խառնեմ իրար ու իրանք մեծ լինեն, ավելի հզոր։ Ընդեղից բերեմ համերգների, ստեղից տանեմ համերգների, ու այն առաքելությունը, ինչ որ մեզ սովորացրել, ստեղծել, մեր մեջ դրել Արթուր Գրիգորյանը, մենք տանք արդեն սերունդներին, որը ես արդեն 5 տարի տալիս եմ։ Իսկ 5 տարի չէ, ես Երկի թատրոնի դպրոցի ստուդիայի առաջի դասատուներից եմ եղել 2000 թվականից սկսած։ Այսօրվա շատ փայլող աստղեր եղել են մեր աշակերտներից, մեր ասելով իմ, Վարդուի Վարդանի, Քրիստինե Պեպելյանի, Սրբուհի Ստամբուլցյանի, նրանք մեծացել են մեր առաջ։ Ուզում եմ ասեմ, փորձը մեծ է։ Եվ հիմա ո՞նց է գնահատում իրենց աշխատանքը, իրենց գործը լավ ոչ։ Շատ լավ։ Մարդիկ կան, շատ սիրուն երգում են, սիրուն երգեր են երգում ու շատ բարձր տեղեր են զբաղացնում։ Մարդիկ էլ կան, ուրիշ ճանապարհներով են գնացել եւ թողել ընդհանրապես երաժշտությունը։